Պատերազմն հայտարարան, պատերազմը ստննականում։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Արցախի պաշտպանության բանակը հայտնում է, գիշերվա ընթացքում Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում պահպանվել է հարաբերական կայուն լարվածություն։ Առանձին ուղղություններում շարունակվել են փոխհրաձգությունները հրետանային ու հրաձգային զինատեսակներից։ Վերջապես մեր դիվանագիտությունը խոշոր հաղթանակ տարավ։ Միջազգային հանրությունը հստակ արձանագրեց, որ ադրբեջանա-թուրքական տանդեմն Արցախի ու Հայաստանի դեմ կռվում է վարձկան ահաբեկիչների օգնությամբ։ Այսպիսով արցախյան առաջնագիծը դառնում է քաղաքակրթական առաջնագիծ։ Արցախը կռվում է միջազգային ահաբեկչության դեմ, որի թիրախները տարանջատված չեն աշխարհաքաղաքական սահմաններով։ Այդ ահաբեկչությունը հավասարաբար սպառնում է ԱՄՆ-ին ու Իրանին, Ռուսաստանին ու Ֆրանսիային, եւ Արցախը Հայաստանը հայ ժողովուրդը կռվում են հանուն գլոբալ անվտանգության։ Այս ցնցող գրառումը կատարել է վարչապետ Փաշինյանը։ Մի կարևոր դիտարկում եմ ուզում անել այս օրերի վերլուծությունից, որը միջազգային իրավունքի տեսանկյունից ամբողջությամբ կարելի է ռազմական հանցագործություն համարել։ Հայկական տարածքում հայտնված ադրբեջանցի զինվորների գրեթե բոլորի դիակների գրպաններում եղել են ներարկիչներ։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանը պատերազմի է ուղարկում իր զինվորներին արդեն թմրած վիճակում։ Այս մասին հայտարարել է ԱՀ նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը եւս մեկ անգամ շեշտելով, որ սա ռազմական հանցագործություն է։ Իսկ ռազմագետ փորձագետ Կարեն Հովհաննիսյանը հաղորդում է այսպիսի տեղեկություն. Բաքվի բռնապետի վերահսկողության տակ գտնվող մեդիա դաշտին այսքան խղճուկ չէի տեսել։ Բաքվի բռնապետի իշխանությունից չստանալով ոչ մի հուսադրող լուր ռազմաճակատից, ստիպված են իրենք չակերտներով լուրեր ստեղծել, հորինել եւ դրանք հրապարակել։ Ռազմաճակատին վերաբերվող ցանկացած լուր հորինվածք է։ Ադրբեջանում փորձում են խուճապը գոնե որոշ չափով կառավարելի դարձնել, քանի որ մարդիկ իրենց հարազատներից ստացած լուրերի վրա լեգենդներ են պատմում հայոց փառապանց բանակից։ Ամերիկահայ միլիոնատեր պոկերի արքա Դեն Բիլզերյանն ու իր ընտանիքը $250,000 են նվիրաբերել Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը, հայտնում է Կանադայի Հայ դատի հանձնախումբը։ Հաղթել ենք, հաղթում ենք եւ հաղթելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, պարտադիր ծանոթացեք հաջորդիվ ներկայացվող տեղեկություններին, պինդ եղեք։ Ռուսական ռազմական նոր ներկայություն հայկական հողի վրա, միայն Կարսի, Արարատի եւ Նախիջևանի վերադարձից հետո։ Ռուսաստանը պահում է հավասար հեռավորություն Հայաստանից ու Ադրբեջանից, մշտական կապի մեջ գտնվելով Երևանի, Բաքվի ու Անկարայի հետ, ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա այդ դիրքորոշումը պայմանավորել է Մինսկի խմբի համանախագահի չեզոքություն պահանջով։ Ռուսաստանի պաշտոնական տարբեր շրջանակներ Կրեմլի հռչակած չեզոքության ֆոնին, սակայն հայտարարություն են անում շրջանում ռուս խաղաղապահների տեղակայման եւ Արցախի խնդրի ռուսացման վերաբերյալ։ Կարգավորման ռուսական պլանի շուրջ այդ խոսակցությունները նոր չեն։ Իհարկե եւ հակամարտության տարբեր փուլերում ծավալվել են տարբեր ինտենսիվությամբ։ Ներկայիս ռազմական գործողություններն իրենց ծավալով ու սպառազինության մակարդակով տարբերվում են նախորդներից, ինչին ավելանում է Թուրքիայի ուղիղ ներգրավվածությունը պատերազմական գործողություններին։ Բաքուն բուտ գործիք է ռուս-թուրքական քաղաքական մրցակցային խաղի մեջ։ Պարզ է սակայն, որ որդի Ալիևը ընդունակ չէ միայնակ իրականացնել խնդիրները, որտեղից էլ դրանք դրդված լինեն։ Թուրքիայի ներգրավումն անկասկած ավելացնում է ռազմական ու քաղաքական ճնշումը Հայաստանի վրա։ Արդյոք Հայաստանն է բունտ հիրախը։ Ռուսաստանը կարող էր թույլ չտալ ռազմական գործողությունների վերսկսումը եւ Թուրքիայի ներգրավվածությունը։ Պարզ այո թե ոչ հարցադրումը Ռուսաստանի օգտին չէ, քանզի հասկանալի է, որ գործ ունենք մի կողմից առավել լայն աշխարհաքաղաքական իրողությունների ու խնդիրների, մյուս կողմից ռուս-թուրքական դարավոր պատմաքաղաքական սերտ ճակատագրի հետ, որը դեռևս 18-րդ դարից միահյուսված է հայկականին։ Այդ առումով ներկայիս իրավիճակի արմատները տանում են հրապարակված թե գաղտնի ռուս-թուրքական համաձայնությունների 1919-ից 23 թվականների հանգուցակետին, երբ արդեն խորհրդայնացված Հայաստանի տարածքները, Կարս Արարատը, Նախիջևանը, Մոսկվան օտարեց Թուրքիայի ու իր Ռուսաստանի զավակ Ադրբեջանի օգտին։ Հուսալիորեն թվում էր ոչնչացնելով անկախ Հայաստան գաղափարն առհասարակ։ Հետևաբար Արցախում ռուսական որևէ ռազմական տեղակայում շարունակությունն է լինելու Լենին-Աթաթուրք ցեղասպանական ծրագրի։ Անշուշտ այս ամենը Մոսկվայում հիանալի գիտակցում են։ Նիկոլ Փաշինյանի հետ բանակցելիս եթե անգամ մեր վարչապետը թամամ խոսքը ասած չլինի։ Ռուսական ռազմական որևէ նոր տեղակայում հայկական հողի վրա, մասնավորապես
Արցախում հնարավոր է քննարկել միայն Կարսի, Արարատի եւ Նախիջևանի շրջանները Հայաստանին վերադարձնելուց հետո։ Դա միայն առաջին հայացքից է թվում պարզ հատուցում երրորդ Արցախյանի դիմաց։ Իրականում սա մի փրկողակ է, որը Հայաստանը պատրաստ է տրամադրել Մոսկվային 100 տարի առաջ Հայաստանում եւ 2015-ին Սիրիայում իր իսկ սանձազերծած թուրքական ծավալապաշտությանը զոհ չգնալու համար։ Անկախ Արցախյանի հանգուցալուծումից 1921-ի խնդիրը պիտի բարձրաձայնվի հիմա, մանավանդ թուրքական աքլորը ոչ շրջահայաց կերպով ինքը կանչեց իր բնից։ Երևանը պատրաստ է հոկտեմբերի 9-ին ընդունել ԵՏՄ վարչապետների հավաքը, որ ծրագրված էր ամիսներ առաջ։ Այդ մասին ռուսական մի շարք լրատվամիջոցների հետ զրույցում հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի վարչապետի հայտարարությունն այդ առումով ունի խիստ էական մի նրբերանգ։ Բանն այն է, որ դեռևս 2016 թվականի ապրիլյան պատերազմի օրերը դարձյալ համընկել էին Երևանում պլանավորված ԵՏՄ վարչապետների հավաքի հետ։ Այն պետք է տեղի ունենա ապրիլի 8-ին Երևանում, բայց ապրիլի 7-ին Հայաստան եկավ ՌԴ վարչապետ Դմիտրի Մեդվեդևը, որպեսզի հայտարարի ԵՏՄ նիստը չեղարկելու մասին։ Պատասխանատվությունը հեռակակարգով վերցրեց Ղազախստանը, որն իբրև թե արել էր այդ առաջարկը, որպեսզի Ադրբեջանը սխալ չհասկանա։ Այդպիսով թերևս համոզված, որ Հայաստանը սխալ չի հասկանա կամ բացարձակապես մտահոգ չլինելով այդ մասին, թե ինչպես կհասկանա Հայաստանը, այդ բլոկի անդամ երկրները չեղարկեցին Հայաստանում նախատեսված ԵՏՄ վարչապետների հավաքը, այն տեղափոխելով Մոսկվա։ Ընդ որում չեղարկումը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ ռազմական աշխույժ գործողությունները դադարել էին ապրիլի 5-ից հետո։ Մեղմ ասած ավելորդ է մեկնաբանել, թե ինչ է նշանակում, երբ այդպիսի իրավիճակում ՀԱՊԿ դաշինքի անդամ երկրները, որոնք նաև ԵՏՄ միասնական տնտեսական տարածքի գործընկեր են, չեղարկում են իրենց գործընկեր ու դաշնակից համարվող երկրում նախատեսված կարևոր հավաքը, որպեսզի չնեղանա ոչ անդամ Ադրբեջանը։ Նվազագույնը, քան ռազմաքաղաքական եւ բարոյահոգեբանական ստորություն պատերազմի թիրախ դարձած դաշնակցի նկատմամբ այդ քայլը որակելը բարդ է։ Իդեպ Երևանից էլ Մեդվեդևը մեկնեց Բաքու, որ չնեղանան, կկրկնի ԵՏՄ-ն քառամյա վաղեմության ստորությունը, թե կօգտագործի հնարավորությունը ներկայանալ նվազագույն պատվախնդրությամբ, չչեղարկելով Հայաստանում վարչապետների հավաքը։ Ընդ որում էական է ոչ միայն չչեղարկելը, այլ նաև հենց վարչապետների մակարդակով դրան մասնակցելը, մասնավորապես Ռուսաստանի առումով։ Հայ ժողովուրդը բացի իհարկե որոշ մգեր արմենիական շրջանակներից առանձնապես որևէ պատրանք չունի, այսպես ասած դաշնակցային պատվախնդրության եւ պարկեշտության առումով, բայց մյուս կողմից հայ ժողովուրդն այդ երկրների եւ մասնավորապես Ռուսաստանի համար ունի ոչ պակաս կարևոր դաշնակցային նշանակություն։ Ըստ այդմ Հայաստան գալը պետք է ոչ թե Հայաստանին, այլ նրանց, ովքեր պետք է գան։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հարցազրույցը Ալ-Արաբիա հեռուստաալիքին։ Հարց. Պարոն նախագահ, շնորհակալ ենք ձեր ժամանակից մեզ տրամադրելու համար։ Ինչպես կմեկնաբանեք Թուրքիայի այն հայտարարությունները, որտեղ նա նշել է, թե աջակցելու է Ադրբեջանին վերադարձնելու օկուպացված տարածքները։ Ինչպես կարձագանքեք սրան։ Նախագահ. Շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Թույլ տվեք սկսել իմ ցավակցության խոսքը հայտնելով Քուվեյթի էմիր Շեյխ Նաուաֆ Ալ-Ահմադ Ալ-Ջաբեր Ալ-Սաբահին եւ Քուվեյթի բարեկամ ժողովրդին։ Մարդասեր առաջնորդ նորին գերազանցություն Շեյխ Սաբահ Ալ-Ահմադ Ալ-Ջաբեր Ալ-Սաբահի մահվան կապակցությամբ։ Վերադառնալով ձեր հարցին ցանկանում եմ անդրադառնալ 2-3 կետի։ Նախ, երբ Ադրբեջանը խոսում է օկուպացված տարածքների մասին, իրականում դա Լեռնային Ղարաբաղն է, որը պատմական հայկական տարածք է, որտեղ հայերը դարերով հազարամյակներ շարունակ ապրել են։ Շուրջ 70 տարի առաջ խորհրդային առաջնորդ Իոսիֆ Ստալինն այդ տարածքը տվեց Ադրբեջանին, եւ այն դարձավ խորհրդային Ադրբեջանի մաս։ Խորհրդային միության փլուզման ժամանակ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, ընդ որում բնակիչների 90%-ը մշտապես հայեր են եղել, հռչակեցին սեփական երկրում ազատ ապրելու իրենց իրավունքը եւ վճռեցին սեփական ճակատագիրը։ Հետևաբար սա օկուպացված տարածք չէ։ Անդրադառնալով Ադրբեջանում թուրքական բանակի ներկայությանը, պետք է նշել, որ այդ մասին լուրերը պարզապես պատմություններ չեն։ Թուրքիան կարող է աջակցել Ադրբեջանին որքան ցանկանում է։ Հումանիտար տեսանկյունից կցանկանայի տեսնել, թե ինչպես են երկրները միմյանց
աջակցում կրթության, գիտության, տեխնոլոգիաների եւ այլ ոլորտներում։ Սակայն երբ թուրքական բանակի գեներալները գտնվում են Ադրբեջանում, թուրքական կողմից սիրիական վարձկանները կռվում են Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանն օգտագործում է Թուրքիայի կողմից տրամադրված եւ թուրքական արտադրության զենքերի լայն տեսականի, եւ երբ թուրքական F-16 կործանիչները թռիչքներ են իրականացնում Հայաստանի սահմանին ու Լեռնային Ղարաբաղի հատվածում, հարվածի տակ առնելով անգամ Հայաստանի Հանրապետության տարածքը, կարծում եմ այս ամենն արդարացում չունի։ Սա բացահայտ միջամտություն է Լեռնային Ղարաբաղում մարդկանց կյանքին եւ ազատ ապրելու վճռականությանը։ Կարծում եմ այս պարագայում Ադրբեջանին աջակցելն ու օգնություն տրամադրելը նշանակում են մասնակիցը դառնալ արյունահեղությանը, փոխանակ այդ երկրին խորհուրդ տալու խոսել Հայաստանի հետ, որպեսզի վերսկսվեն բանակցությունները։ 26 տարի է գոյություն ունի մի հարթակ, ստեղծված ԵԱՀԿ-ի կողմից։ Այն ղեկավարում են Մինսկի խմբի համանախագահները՝ Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները։ Ես խորապես հավատացած եմ, որ գոյություն ունի այս խնդիրը լուծելու միայն մեկ ճանապարհ, եւ դա բանակցություններն են։ Լեռնային Ղարաբաղում հայերը չեն կարող պարտվել։ Արցախում, Հայաստանում ու ողջ աշխարհում հայերը որևէ կերպ չեն կարող դա ընդունել, հատկապես Թուրքիայի ներգրավվածության պայմաններում։ Մենք բոլորս հիշում ենք 105 տարի առաջ Օսմանյան կայսրության վերջին տարիներին 1.5 միլիոն հայեր սպանվեցին հայոց ցեղասպանության ժամանակ։ Մենք ոչ մի դեպքում չենք կարող թույլ տալ, որ սա կրկնվի։ Հարց. Պարոն նախագահ, ես ցանկանում եմ նշել մի շարք կետեր, որոնց դուք թերևս կարող եք անդրադառնալ։ Նախ եւ առաջ Ադրբեջանն ասում է, թե Հայաստանն է սկսել բախումները։ Ադրբեջանը նաեւ մեղադրանք է հնչեցնում, որ ձեզ աջակցում է քրդական բանվորական կուսակցությունը (PKK-ն)։ Եթե Թուրքիան ունի սիրիացի վարձկաններ, ապա այդ երկիրն ասում է, թե Լեռնային Ղարաբաղում վարձկաններ կան PKK-ից։ Դուք նշեցիք, որ Թուրքիան պետք է խորհուրդ տա Ադրբեջանին։ Արդյոք ընդունում եք, որ այդ երկիրը կարող է միջնորդ լինել, պատրաստ եք որոշակի բանակցություններ վարել ուղղակիորեն Թուրքիայի հետ։ Նախագահ, ես ասում եի, որ լավ կլիներ, եթե Թուրքիան խորհուրդ տա, այլ ոչ թե ներգրավվի պատերազմում եւ իր զինվորականներին, գեներալներին, վարձկաններին, մարտիկներին ինքնաթիռներն ուղարկի Լեռնային Ղարաբաղ, սակայն նրանք ճիշտ հակառակն են անում։ Այսպիսի պայմաններում ինչպես կարող են նրանք հանդես գալ որպես միջնորդ։ Ես չեմ կարող պատկերացնել, թե ինչպես կարող է դա տեղի ունենալ։ Թուրքիան կարող է ձևացնել, թե կան խնդիրներ Հայաստանի հետ, սակայն բացարձական հետհետություն է այն, թե Հայաստանում կան PKK-ի զինյալներ։ Բացարձական հետհետություն։ Նրանք նաև ասում են, թե հայերը թիրախավորում են Ադրբեջանում միջազգային նշանակության նավթամուղեր ու գազամուղներ։ Սա եւս անհետհետություն է։ Թույլ տվեք ձեզ մի հարց ուղղել տարրական տրամաբանության տեսանկյունից։ Եթե հայերը մտադրություն ունենային հարվածել գազամուղի, որը Բաքվից գնում է Ջեյհան, ինչու նրանք դա չարեցին 20 տարի առաջ, երբ այս գազամուղը կառուցման գործընթացում էր։ Մեկ կամ երկու կրակոց եւ այդ գազամուղը երբեք էլ այդտեղ չէր լինի։ 20 տարի առաջ կրակելով նրանք թույլ չէին տա Ադրբեջանին Թուրքիայի միջոցով միջազգային հանրությանը վաճառել միլիարդավոր դոլարների նավթ ու դառնալ հարուստ եւ օգտագործել այդ գումարն իրենց բանակն ուժեղացնելու, ողջ աշխարհից զենքեր գնելու ու հիմա էլ հայերի դեմ կրակելու համար։ Որտեղ է տրամաբանությունը։ Եթե մենք ցանկանայինք կրակել գազատարի վրա, մենք դա 20 տարի առաջ կանեինք։ Թուրքիան կարող է ձևացնել եւ հայտարարել, թե PKK զինյալներ կան, թե հայերը ցանկանում են հարվածել գազատարներին։ Այդ ամենը պարզապես արդարացումներ են, որպեսզի իրենց ուժեղ ներկայությունն ապահովեն Ադրբեջանում։ Կարծում եմ Ադրբեջանում Թուրքիայի ուժեղ ներկայությունը մեկ այլ ահագնացող սպառնալիք է Հայաստանի համար։ Հարց. Ինչու եք կարծում, որ Թուրքիան է այս ամենն անում։ Ինչպես են իրադարձությունները զարգանում, առաջիկայում կտեսնենք արդյոք ավելի շատ բանակցություններ եւ հնարավոր է որոշակի լուծում դիտորդներ, թե ավելի շատ ռազմական առճակատումներ կլինեն։ Նախագահ. Առաջին հերթին թույլ տվեք ասել, որ ռազմական գործողությունները եւ հարձակումները սկսվել են Ադրբեջանի կողմից։ Լեռնային Ղարաբաղի հայերն Ադրբեջանի վրա հարձակվելու որևէ պատճառ չունեն։ Նրանք ապրում են իրենց անկախ հանրապետությունում, ապրում են սովորական բնականon կյանքով։ Ինչու պետք է հարձակվեին Ադրբեջանի վրա եւ այս արյունահեղությունն անեին։ Հարձակումը կազմակերպվել է Ադրբեջանի կողմից, քանի որ ինչ որ իմաստով նրանք պատրանքներ ունեն, որ կարող են խնդիրը լուծել ռազմական ճանապարհով։
Ասում եմ, որ դա պատրանք է, որովհետև կարող եմ հաստատել, որ հայ ժողովուրդը ոչ մի դեպքում այլևս երբեք թույլ չի տա, որ եւս մեկ ցեղասպանություն տեղի ունենա։ Յուրաքանչյուր հայ կդառնա զինվոր եւ կօգնի Լեռնային Ղարաբաղի հայերին, պաշտպանելու իրենց հայրենիքը։ Որևէ այլ ճանապարհ չկա, քան բանակցությունների սեղանին վերադառնալը։ Ձեր հարցն ավելի շատ պետք է ուղղված լինի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Նա է սկսել այս առճակատումները եւ հենց նա էլ պետք է դադարեցնի այն։ Հայերը պաշտպանում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդին եւ ադրբեջանական կողմը պետք է որոշի, հասկանա եւ համաձայնի, որ այս խնդիրը ռազմական լուծում չունի, կա միայն մարդկային լուծում, բանակցությունները։ Բանակցությունների համար անհրաժեշտություն չկա գտնել բանակցողներ, միջնորդներ, քանի որ արդեն իսկ կա ԵԱՀԿ-ն իր 3 համանախագահող երկրներով՝ ԱՄՆ, Ֆրանսիա եւ Ռուսաստան, համանախագահող երկրներ, որոնց բոլորը կարող են վստահել։ Դեպի խաղաղություն տանող ճանապարհը բանակցություններին վերադառնալն է, այլ ոչ թե մարդկային կյանքեր ոչնչացնելը։ Կյանքեր են խլվում երկու կողմում՝ եւ հայկական, եւ ադրբեջանական։ Կարելի է հորինել ցանկացած ենթադրյալ պատճառ, թե ինչու է այս կամ այն գործողությունն անում։ Կարելի է ասել, թե կա պետական, որի պատճառով է Թուրքիայի բանակն Ադրբեջանում, կամ նրանք պաշտպանում են գազատարները, կամ էթնիկապես նույնն են, ունեն էթնիկական կապեր եւ այլն։ Սակայն այս ամենը չի կարող հիմք տալ հարձակվել անկախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վրա եւ նաեւ կրակել Հայաստանի Հանրապետության վրա։ Թող Թուրքիան հիշի, որ ինքը դեռևս ՆԱՏՕ-ի անդամ է, մի կազմակերպության, որն այսօրվա Թուրքիայի գործողություններին ամբողջությամբ հակադրվող պաշտպանական քաղաքականություն ունի։ Հարց. Այո, դա ճիշտ է, պարոն նախագահ, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Ինչ է ակնկալում ՆԱՏՕ-ից։ Ինչ կարող է անել միջազգային հանրությունը։ Ինչ եք կարծում, Մինսկի խումբը կարող է արդյունավետ քայլեր անել։ Մինչև այսօր մենք որևէ համարժեք լուծում չենք տեսել Մինսկի խմբի կամ ՆԱՏՕ-ի կողմից։ Նախագահ. Մենք որպես Հայաստանի Հանրապետություն, որը պաշտպանում է Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի իրավունքները, դիմել ենք միջազգային հանրությանը, դիմել ենք բոլորին։ Մենք Թուրքիայի նման չենք դիմում միայն նրանց, ովքեր էթնիկապես կամ կրոնապես մոտ են մեզ։ Մենք ապրում ենք գլոբալ միջավայրում եւ պետք է հարգենք միմյանց կրոնը, էթնիկ պատկանելությունը։ Մենք դիմել ենք բոլորին, սկսած ՄԱԿ-ից մեր բարեկամներին արաբական, իսլամական աշխարհից, Եվրոպայից, Ասիայից, Աֆրիկայից եւ ԱՄՆ-ից։ Դիմել ենք ասելով, որ նրանք պետք է միջազգային ճնշում գործադրեն Ադրբեջանի վրա, քանի որ հենց այդ երկիրն է սկսել այս արյունահեղությունը։ Մենք նաև կապի մեջ ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Հայաստանի կառավարությունը, վարչապետը, արտաքին գործերի նախարարությունը կապի մեջ են համանախագահող 3 երկրների ղեկավարների հետ։ Հույս ենք հայտնում, որ միջազգային հանրությունը, միջազգային ճնշումները, ԵԱՀԿ-ն, Մինսկի խմբի համանախագահները ի վերջո կկարողանան զսպել Ադրբեջանին, ինչպես նաև Թուրքիային, որն այսօր արդեն բացահայտ է աջակցում Ադրբեջանին, կդադարեցնեն այս ամենը եւ կվերադարձնեն բանակցային սեղանի շուրջ։ Կարող եմ եւս մեկ անգամ վերահաստատել, որ հայ ժողովուրդը որևէ կերպ թույլ չի տա, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները խախտվեն։ Մենք երբեք թույլ չենք տա, որ եւս մեկ ցեղասպանություն իրականացվի մեր հայրենիքում։ Ես դիմում եմ բոլորին, այդ թվում ադրբեջանական եւ թուրքական կողմերին, կանգնեցրեք այս արյունահեղությունները եւ վերադարձեք բանակցությունների սեղան։